Արտահերտ ընտրությունների օրվանից սկսած հանրությունը քննարկում է մանդատները վայր դնելու հարցը։ Վերջին ամիսներին, երբ պարզ դարձավ, որ ընդդիմությունը խորհրդարանում բացարձակապես ոչինչ չի որոշում և անգամ սահմանադրությամբ նրան վերապահված պաշտոնները թույլ չեն տալիս զբաղեցնել, այս խոսակցություններն ավելի թեժացան։ Ինչի իմաստ ունի պահել մանդատները, եթե ընդդիմությունը զրո ազդեցություն ունի որոշումների վրա, եթե նրանց ստեցում և վիրավորում են ԱԺ-ում և նրանք ակամայից լեգիտիմացնում են Փաշինյանի իշխանությունը։ Եվ սկսեցին նրանց մեղադրել աշխատավարձի համար մանդատներ պահելու համար։ Մենք տեղեկացանք, որ փողոցային պայքարի մեկնարկը տալուց առաջ ընդդիմությունը լրջորեն քննարկել է այս չարչելքված հարցը։ Կարծիքները բաժանվել են, բայց մի փաստարկ համոզել է ընդդիմադիրներին, որ մանդատներն այս պահին չի կարելի վայր դնել։ Որն է այդ փաստարկը։ Այն, որ քաղաքական ցանկացած հարց, այդ թվում իշխանության հարցը, վարչապետին անվստահություն հայտնելու հարցը, լուծվելու է խորհրդարանում, քանի որ խորհրդարանն է իշխանություն ձևավորող գլխավոր մարմինը։ Ուստի դրանք դեռ պետք է պահպանել պատե պահին կիրառելու համար։ Մի հարակից արգումենտ էլ կա փողոցային պայքարի ելած ընդդիմության անձեռնմխելիության հարցն է։ Մանդատ կրող անձանց նկատմամբ Վահե Ղազարյանի կարմիր բերետավորներն ու Ալֆան նկատելիորեն զգուշ են վարվում։ Պատգամավորները նաև կարողանում են իրենց ձերբակալված զինակիցներին օգնել, ինչը նույնպես այս պահին կարևոր է։ ԱԺ-ի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Հայկ Մամիջանյանը մեզ հետ զրույցում չհերքեց այս տեղեկությունը, նշելով, որ մանդատների հարցը քննարկվել է դեռ օգոստոս ամսից սկսած և քննարկվել է մեր նշած փաստարկների շրջանակներում։